զգուշացեք ավտոմեքենայից հայտնի ֆիլմի ճիշտ նույն բովանդակությամբ իրական դեպքի արձանագրվել Վանաձորում։ Ավտոմեքենայի վերանորոգման տնակից ուշ գիշերով թանկարժեք ավտոմեքենայի անհետացել։ Վարպետը իր ձեռքով փակել է տնակի դուռը կողպեքով, իսկ առավոտ կանուխ այն հայտնաբերել դարպասները բաց և դատարկ։ Ավտովերանորոգող վարպետի հայրը, ով բազում տարիներ նույն մասնագիտությամբ է աշխատել, նշում է, որ նման դեպք դեռ չէր տեսել։ Կոտի գնալուց կնիկս, եկով ասաց, այդ կարարի դռները խիաբաց, նովի կացայք ատենամ դուրն էլ աբաց, են էլ աբաց, էկ բել են էկ սյորս են կշել տա, չուշ էկ տեր պոխի, անասն տարվա մեջ առաջ տեպքնա։ Վարպետը դեպքը հայտնաբերելուց հետո անմիջապես դիմել է իրավապահ մարմիններին։ Позвоните на пост номер 206/V. Есть. Перекрыть все шоссе. Есть. Срочно доставьте мне снимки отпечатков протектора. Есть. Таня, а вы узнаете про отпечатки пальцев? Ինքնությունը չպարզված անձը 2012 թվականի մարտի 20-ի լույս 21-ի գիշերը ապօրինի մուտք է գործել Դավիթ Սարգսյանի Վանաձոր քաղաքի Գրիգոր Լուսավորչի երկրորդ նրբանց 10 տանը կից գտնվող ավտոտնակ և գաղտնի հափշտակել վերջինիս վստահված Կարեն Երիցյանի պատկանող ՎԱԶ 21-21 մակնիշի առանձնապես խոշոր չափերով 3,400,000 դրամ արժողության ավտոմեքենա։ Դեպքի արդիվ Լոռու մարզի քնչական բաժնում հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 177 հոդվածի 3-րդ մասի առաջին կետով, կատարվում է նախաքննություն։ Ալանա Հապետյան, Ժան Գալստյան, Լոռու մարզից, Լրաբերի համար։